առաջին կարևորանալիքը այդպիսի ռազմավարական հաստատիպի ստեղծումն է, երկրորդը նախարարության գործառույթների հստակեցումը եւ դրան համարժեք պատասխանատվության ամբողջական կիրառումը, երրորդը տնտեսվարող սուբյեկտների մոտ այցելությունները եւ հիմնախնդիրների բացառումները եւ լուծումները առաջարկելը, եւ վերջապես չորրորդ հիմնավորությունը վերաբերում է ներդրումային քաղաքականության նոր մոտեցումների մշակմանը, այդ թվում թե խոշորացավալ ծրագրերի մշակմանը եւ ներդրողների հետ հանդիպումների ու բիզնես պլանների տեսակետը, իրականացնելու գործընթացը սկսելու, նաեւ մի շարք ուղղություններով արդեն իսկ Հայաստանում կատարված ներդրումների մասով փորձառության ուսումնասիրություն եւ խոչընդոտների վերահսկման ուղղված առաջարկներ ներկայացում։ Այն բխում է նաեւ Հանրապետության նախագահի փետրվարի 12-ի ելույթից, եւ դա նշանակում է, որ մենք պետք է ներսողությամբ վերանայենք քաղաքականությունը, որից նաեւ պետք է բխեցնենք կոնկրետ մարմինների լիազորությունները, ստակեցումը եւ կոնկրետ գործողությունները, գործիքակազմը։ Ինչի նկատի ունեք։ Ես նկատի ունեմ ամբողջ քաղաքականությունը եւ ներկայումս գործող գործիքակազմը համալրվելու են նոր գործիքներով, նոր մոտեցումներով։